Մենք պատրաստում ենք ձուն աճելու։ Սպիտակ ձվիկը։ Ինչ գույնի ենք ներկում։ Կապույտ։ Նֆրացրու ձվիկը։ Ասենց շորջանացը ձերով սենց անը, շորջանացը գրորին։ Ապրի մալենան։ Մենք ծացակ այսպիսի գույն ձվիկ։ Մենք հիմա աճեցնում ենք տանջրի մեջ։ Դնում ենք խոտերի վրա ձվիկները։ Այո։ Եվ ինչ ենք ասում։ Քրիստոս Հայրը ինձ օրհնյալ է, հարություն է Քրիստոսի, ամեն։